հրաշալի է։ Մեր մյուս հյուրը աճպարար Սուրեն Վարդանյանն է, սիրով հրավիրենք տաղավար։ Տեսնենք Սուրենը ինչ կցուցադրի մեզ համար։ Բարև ձեզ Սուրեն։ Քանի տարեկան եք? 16 տարեկան եւ արդեն աճպարար, ինչպես ասում են, այսպես փոքրիկ եւ արդեն Սուրեն, ձեզ ինչը գայթակղեց, որ սկսեցիք զբաղվել աճպարարությամբ։ Նո, պատմությունը սենց էր, մոտ 4-5 տարի առաջ հերոսատեսությամբ աճպարարի ելույթ տեսա ու ցանկություն առաջացավ նման մի բան ընկերներից ցույց տալ։ Բայց մինչև այդ դուք տարա ինչ-որ կարտով կամ ինչ-որ մի բանով անում էիք ինչ-որ տրյուկներ։ Սիրողական մակարդակի ոչ մի լուրջ բան։ Հնարքի տեսնից հետո մտա ինտերնետ, որոշեցի գտնել հնարքի գաղտնի, բնականաբար ստացվեց, բայց շատ հասակ մի հնարք գտա, որով սկսեցի ցույց տալ։ Ցույց տալու պրոցեսը այդ ելույթ ունենալը ինձ շատ դուր եկավ։ Հետո հանդիպեցի մի հնարքի, որը շատ ավելի բարդ էր։ Ու հիմա աշկեսփակ մի ձեռով մի արկյան։ Չէ, դասարանցիներ ընկերները չեն վախենում ձեզանից։ Լավ իմաստով։ Մարդիկ կան վախենում են, թե լավ, թե լատ իմաստով են վախենում։ Ես էլ սկսեցի արդեն վախենալ։ Այդ ինչ է կանում։ Օրինակ ինչ հետաքրքիր տրյուկներ է կանում։ Տիրապետում եմ աշխարհական համարյա բոլոր ճյուղերին, բացի մեգա իլյուզիոնից, թե բեմական աշխարհացում, թե միկրոմագիա, թե մենտալիզմ։ Ամենա ինձ հոգեազատ աշխարհացան ճյուղը մենտալիզմն է, այսինքն հոգեբանական մագիան։ Հնարքներն որոնց հիմքը, ֆունդամենտը համարվում է հոգեբանը։ Ուզ դնենք ձեզ վրա Դեվիդ Կոպերֆիլդինգը գերազանցեք, կանցնեք չինական պատի միջով։ Կանեմ ամեն ինչ ազգին չհուսալելու համար։ Շնորհակալություն։ Տեսեք ինչ աճպարաներ ունենք, հայք։ Ասում են որ մեր հայրը ոչ մի բանով չեն զիջում մնացած աճպարաներին, ունենք հաջողություններ, թե Սուրենը Ուկրաինայից, Գաթալոշտաս Ուկրաինայից, Հայաստանից միակ մասնակիցը, ով որ անցավ հաջորդ փուլ, առաջին հայ աճպարների միության առաջին անդամն է, ով որ Հայաստանը ներկայացրեց միջազգային ասպարեզում։ Հետո Բրավո, 16 տարեկանում եւ արդեն գրանցվել է այսքան հաջողություններ։ Ունեցանք մի ուրիշ հաջողություն, անցած տարի դեկտեմբերին ես մասնակցեցի Ռումինիայում Magic Art Fest ֆեստիվալին, նույնպես վերադարձան մրցանակով, եւ հպարտ ուզում եմ ասեմ, որ ոչ մի բանով չենք զիջում մնացածին եւ հայ աճպարների անունները հիմա միջազգային բեմում շատ են հնչում ներկապահին, եւ ոչ մի բանով չենք զիջում թե Դինամոյին, թե Քրիս Անջելին, տվյալ ժամանակահատվածում շատ շատ շատ։ Բրավո, հիանալի է, շնորհակալություն։ Դուք ինչ եք պատրաստել մեզ համար։ Ձեզ հետ մի հետաքրքիր էքսպերիմենտ փորձեմ, անկեղծ ասած վստահ չեմ, որ կստացվի, այսօր պրեմիերան է երևի այս հնարքի։ Չի կարյան հնարք անվանել, որովհետև իր մեջ հոգեբանական ֆակտորը կա։ Ուրեմն ես ինձ հետ բերել եմ քարտեր, որոնց վրա տարբեր պատկերներ են, եկեք կամերաներ ցույց տանք, օրինակ մարդ, խնձոր, ծառ, հա։ Ես սրանք խառնեմ ու ձեզ կխնդրեմ, որ ինչ-որ մեկը ընտրեք ու հիշեք, բայց ես ոչ մի կերպ չեմ իմանալու դա որն է, հա։ Ցույց կհիշեք, բարձրացան ոչ մի բան չեք ասի, ցույց կտա կամերաներին, հա։ Խոստանում եմ, բարձրացան ոչինչ չասել։ Ես կպտտվեմ, խաղացեք թերթեմ, որտեղ կուզեք կասեք ստոպ, ես այդտեղ կանեմ։ Այո, այո։ Իսկ եթե ստոպ չասեմ, դուք ինչքան այդպես Միջև վերջանա։ Հա։ Պետք է ստոպ ասեք, որ մենք ընտրենք։ Շատ լավ։ Ստոպ, ստեղ։ Համոզված եք, ուզում եք փոխենք։ Չէ, լավ է, հիշեք։ Հիշեցիք, հիշեցի։ Կամերաներին ցույց տանք։ Ահա։ X-ված։ Այո, շատ լավ։ Բացի ձեզանից ու հանդիսատեսից ոչ ոք խաղացքի անուն չգիտի։ Ես մեջքով եկա գնաց, որ ֆիզիկապես հնարավոր չէ ինձ իմանալ, թե ով խաղա։ Նա ճիշտ է։ Այո։ Ուրեմն ես ես կտամ ալբոմ։ Նկարչական ալբոմ, ինչի՞ն։ Ու մարկեր։ Բայց ես դպրոցում միշտ նկարչությունից երկուս եմ ստացել, եթե ինչ-որ բան պիտի նկարեմ։ Չէ, կարևոր չէ։ Պատկերը հիշում եք։ Շատ լավ։ Ուրեմն փիլիսոփայություն ստում եք։ Այո, մենք միշտ մտերիմ ենք եղել միասին։ Շատ լավ։ Ես էլ Նիչեն ասել է, նրանք ովքեր պարում են, խելագարի տպավորություն թողեցին նրանց վրա, ովքեր չէին կարող լսել երաժշտությունը։ Մենք կարդալով ուսումնասիրել հոգեբանություն սկսենք տեսնել սիգնալներ, եթե կարելի է այդպես ասել, որոնք ուրիշ մարդիկ չեն տեսնում։ Լինի ժեստերի լեզու, լինի միմիկա։ Այդ մտածեք ձեր նկարի մասին, նայեք ինձ։ Երբ որ ես կասեմ 3, մեկից կարաշեմ 3, մենք միասին կսկսենք նկարել դա։ Եղավ։ Ես կամ ձեզ մոտիկ։ Իր մեջքով կանգնեմ, որ ես ոչ մի ձև չկարողանամ տեսնել ինչ եք նկարում։ Փորձեմ զգալով։ Նկարեմ։ 1 2 3 սկսեցինք։ Բայց ես մոտավորապես եմ նկարում։ Ես ու ես նկարում եմ այն ինչ որ զգում։
Կող կանոնը գրեմ։ Գրեք։ Ես ավարտեցի, դու։ Ես էլ, շատ լավ։ Պահում եք ձեզ մոտիկ, ձեր ման մոտիկ, որ ոչ մի կերպ չտեսնեք, կտտվում եմ։ Շատ լավ։ Մեկա տեսեք մենակ դուք ու հանդիսատեսը որ տանը նստած է։ Ես ֆիզիկապես ոչ մի կերպ չէի կարող իմանալ ինչա չի։ Մենք դա զգացել ենք։ Մենք իրար մեջքով ենք կանգնած, ես ոչ մի ձեռ չէի կարող տեսնել ու ինձ նկարելու ընթացքում։ Խաղաթուղթ ընտրելուց ես էլի աշկերտ արել եի հայացքը շեղել ուրիշ կողմ, որ ոչ մի ձեռ չունեմ։ Մենք դա տեսնենք։ Դուք ինձ բարձրացնեք ոչինչ չեք ասել, մենք նախորդ ոչ մի պայմանավորություն չենք ունեցել, ճիշտ է։ Այո, այո։ Առաջի անգամ բարձրացնեն ասեք, ինչ ես մտապահել։ Ինչ եմ մտապահել։ Անունը ասեմ։ Ասեք։ Ծառ Շոթեք։ Ծառ։ Շատ շնորհակալ ենք ձեզ։ Շատ վտանգավոր անձնավորություն եք, դուք գիտեք։ Երևի մերսի։ Ծապարեք։